Փայլուն ձևով Նիցշեն ձևակերպեց, ասեց, Աստված մահացավ. Ես հիմա եմ հասկանում, ինչի մասն էր խոսում Նիցշեն, երբ որ մենք անցանք այդ միլիոնավոր կորուստները, այսինքն ինչ է կատարում, երբ որ մեռնում է քո մեջ Աստված, եւ ինչ է կատարում, եւ տեսեք առաջի համաշխարհային երկրորդ եւ այլն, եւ գենոցիդներ, եւ տեսեք ինչի մեջով մարդկությունը անցավ.